ամբողջ քարոզարշավի ընթացքում դուք ասում եք, որ քարոզարշավը հնարավորություն է խնդիրներ ընդհանրելու եւ իշխանությունը վերցնելուց հետո ինքն համոզված է արագ նրանցով զբաղվելու։ Ինչի հիման վրա են ձեր վերլուծությունները, արդյոք դուք սխալ տեղեկատվություն եք ընդառաջել։ Առաջի հարցս եւ երկրորդը ես շատ կներեք ձեր հարցը չհասկացա։ Ինչի մասին։ Չէ, հարցը սխալ տեղեկատվության մասին չէ, հարցը նրա մասին է, որ դու տեղում, տեղի խնդիրներին ծանոթանում ես անմիջապես այն մարդկանց հետ, որ այդտեղ ապրում են։ Եվ ես պաշտոնում չեմ, որ բոլոր հարցերին տիրապետեմ, թե օրինակ Թալինի շրջանում ինչ խնդիրներ կան, կամ մեկ այլ շրջանում ինչ խնդիրներ կան ծառացած, ողոքման հետ կամ մեկ այլ հարցերի հետ։ Ես ասում եմ, որ այո, ես բավական լայնածավալ հետաքրքիր ինֆորմացիայի տիրապետելու հնարավորություն եմ ստացել քարոզարշավի ժամանակ։ Բայց քանի որ իշխանությունը, կառավարությունը ձևավորելու են իրենք, ապա այդ խնդիրների լուծումները պետք է տան իրենք։ Եթե մենք ստանայինք բավարար վստահության քվե, ապա այդ տեղեկատվությունը, որը մենք հավաքագրել ենք մեր հանդիպումների ընթացքում, այո, լուրջ մեր ծրագրերում լուրջ հնարավորություն կտար ներառել որոշակի ճշգրտումներ մտցնել հետագա անելիքների համար, այո։ Եվ երկրորդ հարցը, պան նախագահ, տեղեկություններ կան, որ ընտրությունների օրը ուշ երեկոյան օտարերկրյա դիվանագիտական պատվիրակությունների հետ հանդիպումներ են եղել, ինչի արդյունքում ունենք ընտրություններում դրանցած արդյունքը։ Խնդրեի մանրամասն եք, ինչ հանդիպումներ են եղել, արդյոք քաղաքական առաքյուր է ընթացել վերջին պահին։ Առաջի անգամ եմ ձեզանից լսում նման կարդի հանդիպման կամ հանդիպումների մասին։ Որևէ նման հանդիպում չի եղել, որևէ քաղաքական առևտուր ուղղակի ոչ մեկի հետ հնարավոր չի, մենք քաղաքական առևտրականներ չենք, ի տարբերություն շատերին։